Հանրահավաքներից մեկի ժամանակ Ռաֆի Հովանիսյանը հարցրեց հավաքվածներին. Ընտրությունների արդյունքները վիճարկելու համար դիմել սահմանադրական դատարան թե ոչ, այս առաջարկին քչերն էին կողմ։ Այնուամենայնիվ ժառանգություն կուսակցության ներկայացուցիչները փաստաթղթերը ներկայացնելու վերջնաժամկետից կես ժամ առաջ հանձնեցին հայտը սահմանադրական դատարան, պահանջելով վավերացնել և ամրագրել փետրվարի 18-ին հայ ժողովրդի կատարած ընտրությունների իրական արդյունքները և չեղյալ հայտարարել փետրվարի 25-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած արդյունքները։ Մինչ ժառանգության ներկայացուցիչները դիմումը կհանձնեին դատարան, իրավապահները երկու խմբի բաժանված թույլ չէին տալիս ակտիվիստներին և լրագրողներին մոտենալ դատարանի շենքին։ Ավելի ուշ ոստիկանները որոշեցին նաև, թե որտեղ լրագրողները կարող են հարցեր ուղղել ժառանգության ներկայացուցիչներին։ Իրավաբան Կարեն Մեժլումյանը համոզված է, որ կան բոլոր իրավական հիմքերը հայցը բավարարելու համար։ Բազմաթիվ խախտումներ կան, սկսված ընտրակեղծիկներից, վերջացրած իրավական հիմնավորումներով, այդ թվում նրանով, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդպես էլ մեր դիմումը մերժեց, կապած այն բանի հետ, որ պետք է այդ շտաբների հետ կապած վերահաշվարկ կատարել և տեսներ, արդյոք այդ գումարները գերազանցում են 110 միլիոնը, թե չէ։ Ժառանգության մամուլի խոսնակով Սեփ Խուրշուդյանն ասաց, որ իրենք չեն դադարեցնելու քաղաքական պայքարը, սրան զուգահեռ նաև իրավական ճանապարհով են գնում։ Սա նաև հնարավորություն է, շանս է սահմանադրական դատարանի համար, որպես ինստիտուտի կայանալու և նաև սահմանադրական դատարանի անդամների համար անուն առանուն, ես հիմա չթվարկեմ, որպեսի մաքրեն իրենց վրայից այն նախորդ անգամների լեգիտիմացումը կեղծված ընտրությունների, որը իրենց վրա միջև օրս մնացել է սահմանադրական դատարանի նախագահի գլխավորությամբ։ Հովսեփ Խուրշուդյանը վստահ է, եթե արդյունքները չկեղծվեին, Ռաֆի Հովանիսյանը հաղթելու էր։ Կան գյուղեր, որոնց բնակչության մինչև 40%-ը բացակայում է հանրապետությունից, բայց ԿՀ-ի հրապարակած տվյալներով այդ գյուղերում 100%-անոց մասնակցություն է եղել և 99%-ն ընտրել է Սերժ Սարգսյանին։ Ողոքարկման հենց հիմքերից մեկն էլ դա էր, որ մենք պահանջում ենք վերհանել ցուցակները նաև, որտեղ ցուցակներից կերևար թե բացակայով քաղաքացիների կողքին ինչպես է ստորագրվել կամ կնքվել արհեստականորեն։ Եվ դուք գիտեք, որ ընդդիմության մշտական պահանջն է եղել այդ ընտրած քաղաքացիների ցուցակների հրապարակումը, ինչը ատամներով պահել են իշխանությունները, հասկանալով, որ դա իրենց կեղծիքների և իշխանությունը բռնազավթելու հիմնական մեթոդաբանություններից մեկն է։ Մինչ սահմանադրական դատարանի պատասխանը Ռաֆի Հովանիսյանը շարունակելու է հանրահավաքները, լինելու են նաև մարզային հանդիպումներ։ Իդեպ ժառանգության ներկայացուցիչների գնալուց հետո սահմանադրական դատարանից դուրս եկավ նաև նախագահի նախկին թեկնածու Անդրիաս Ղուկասյանը։ Նա ևս հայտ է ներկայացրել դատարան, պահանջելով անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները։ Գտնում եմ, որ Սերժ Սարգսյանի սահմանադրական դատարան գալը և բացադրելը ինքը ինչ նկատի ուներ, երբ որ Գյումրիում ասում էր, որ ինչ տոկոս ուզեն խփեն և ինքն է հանդիսանում ընտրությունների կազմակերպիչը, կպարզաբանի մեզ բոլորիս համար, թե ինչպես է պետք ընկալել սահմանադրությունը մեր երկրում, որպեսզի դա համապատասխանի իշխող ուսակցության նաև պատկերացումների սահմանադրականության մասին։ Լուսինե Ղարիբյան, Ռամխան Ամիրյան, Երկիրն Այսօր։